Ողջ ունեմ լավ բարեկամներ, օգոստոսի 3-ին լրանում է առավոտ 3-ի 30-ամյակը։ Եվ այդ առիթով ես որոշեցի սկսել նոր նախագիծ առավոտ EM կայքում։ Այսինքն նախագիծը հարաբերականորեն նոր է, որովհետև նրանք, ովքեր հետևում են իմ YouTube-յան ալիքին, իմ անձնական YouTube-յան ալիքին, նրանք տեսել են, որ ես պատրաստում եմ փոքրիկ տեսագրություններ տարբեր թեմաներով եւ դնում եմ իմ ալիքում։ Հիմա նույնը ես անելու եմ ոչ միայն իմ ալիքում, այլև առավոտի կայքում։ Դուք կտեսնեք այնտեղ Արամ Աբրահամյանի տեսաբլոգը, բաժինը, մի քիչ եթե սկրոլ անեք իմ մեր կայքը, ապա կտեսնեք ինձ Գեղեցիկ Փափիոնով, եւ այնտեղ կլինեն տեսագրություններ տարբեր թեմաներով։ Թեմաները, նրանք ովքեր հետևում են ին անձնական ալիքին, նրանք գիտեն, որ թեմաները տարբեր են։ Լինում է, որ նվիրված են գրքերին, հոգևոր կյանքին, տարբեր առանձին երևույթներին, երաժշտությանը, քաղաքականությանը, տարբեր են։ Իմ կարծիքն եմ արտահայտում, տարբեր իմ նկատառումները, կիսում եմ ձեզ հետ տարբեր թեմաների շուրջ, որոնք համարում եմ ակտուալ։ Ինձ համար ակտուալ է նաև երաժշտությունը, որովհետև հոգևոր կյանքը, մշակութային կյանքը, արվեստը հիմա ամենակարևոր իմ կարծիքով ոլորտներից մեկն է, եւ դրա մասին առանձին կխոսենք։ Այսօրվա թեման անմիջական կապ ունի լրատվամիջոցների հետ, լրատվամիջոցների ոճի, կյանքի եւ առանձնահատկությունների հետ։ Խոսքը չեզոքության մասին է։ Կան մարդիկ եւ առաջին հերթին քաղաքական գործիչները եւ հրապարակախոսները, եւ այդ երկու խումբը համոզել է մնացած մարդկանց, որ իբր իտալացի բանաստեղծ Դանտե Ալիգերին, որը ստեղծագործում էր, ինչպես գիտեք, 14-րդ դարի սկզբին, չեզոքների համար, չեզոք մարդկանց համար նախատեսել էր ամենավատ տեղը, ոչ դրախտում, ոչ էլ դժոխքում, նրանք այդ երկու բաժինների, այսպես ասած, կողքը, դռների կողքը կանգնած են եւ ոչ միտեղ չեն կարող մտնել։ Ոմանք էլ նույն քաղաքական գործիչները ասում էին, որ չեզոքների համար ամենավատ տեղն է նախատեսված դժոխքում, նրանք տապակվելու են ամենավատ թավաների վրա։ Դա տիպիկ սխալ մեկնաբանություն է կամ խեղաթյուրված մեկնաբանություն է, որը ընդունված է թե մեր երկրում եւ թե ընդհանրապես աշխարհում։ Այսպես լեգենդներ կան, հա, օրինակ, որ Լենինը իբր ասում էր, թե ամեն մի խոհարարուհի կարող է պետություն ղեկավարել։ Ես Լենինին վատ եմ վերաբերվում, բայց բոլոր դեպքերում չեմ կարող նրան վերագրել կամ որևէ մեկին վերագրել մի բան, որը նա չի ասել։ Նա ասել է ճիշտ հակառակը։ Նա ասել է, մենք այնքան միամիտ չենք, որ մտածենք, թե ամեն մի խոհարարուհի կարող է պետություն ղեկավարել։ Կամ ավելի թարմ օրինակ, շատերը համոզված են, թե Տեր Պետրոսյանը ասել է՝ իրարից պարտք վերցրեք եւ յոլա գնացեք։ Դա էլ մի լեգենդ է, որը տասնամյակներ շարունակ պատտվում է, այսպես ասած, հիմա արդեն համացանցում եւ որը էլի չի համապատասխանում իրականությանը։ Ինչպես ճշտել, ասել է այդ մարդը նման բան, թե չի ասել։ Բնականաբար պետք է դառնանք բնագրերին։ Այսինքն տվյալ դեպքում Դանտե Ալիգերի աստվածային կատակերգություն ստեղծագործությանը, որը նա գրել է, ինչպես արդեն ասացի, 14-րդ դարի սկզբին, եւ այնտեղ իսկապես երրորդ երգում նա շատ հակիրճ, շատ թեթևակի թրուցիկ անդրադառնում է չեզոքներին։ Դրան նվիրված են երատողները, այստեղ տեսնում եք 3-3 տող է, հա։ Դրան նվիրված են երատողները 37-ից մինչև 49-ն։ Հետևյալն է ասում բանաստեղծը։ Եվ նա ասաց, նա, այսինքն ուսուցիչը, վարպետը, եւ նա ասաց. այս վիճակը առանձին ունեն ճղճիմ հոգիներ եւ այն ճղճիմ հոգիները այն մարդկանց, որոնք անգով եւ անպարսավ ապրեցին, այսինքն նրանց ոչ գովեցին, ոչ էլ պարսավեցին։ Դա ինձ չի վերաբերում, որովհետեւ ինձ սովորաբար պարսավում են, երբեմն նաեւ գովում են։ Եվ 37-րդ տողը, հաջորդ երատողը ասում է, նրանց հետ է հրեշտակների, ոչ թե մարդկանց, դասն այն վատ,
որ Աստուն ոչ դեմ եղավ, ոչ թեր, այսինքն ոչ դեմ եղավ, ոչ կոպ, այլ պայքարում մնաց չեզոք եւ անջատ։ Եվ հետո Դանթեն ասում է, որ այդ մարդկանց ընդհանրապես պետք է ուշադրություն դարձնել, անցեք, նայեք, անցեք նրանց մոտով, նրանք որևէ նշանակություն չունեն այս կյանքում։ Ահա ընդհանրը 18 տող։ Դրանից սարկեցին մի ամբողջ բան, որ չեզոքների համար նա նախատեսում էր ինչ-որ վատ բաներ։ Ահա իսկապես նա Դանթեն դատապարտում էր չեզոքությունը։ Բայց չեզոքությունը նա դիտարկում էր զուտ հոգևոր ոլորտում եւ ոչ քաղաքական։ Այսինքն, եթե դու տեսնում ես, որ երեխային նեղացնում են, դու չպիտի չեզոք լինես։ Կամ հասարակական ոլորտում, նաև մեր քաղաքացիներից, եթե դու գիտես, որ այս իշխանությունների օրոք մենք կորցրել ենք պետություն, խոսքը Լեռնային Ղարաբաղի հանրապետության մասին է, որը ճանաչված պետություն չէր, բայց պետություն էր բոլոր դեպքերում։ Մենք Փաշինյանի օրոք կորցրել ենք պետություն։ Ես կարող եմ դրան նկատմամբ չեզոք լինել։ Ոչ, չեմ կարող։ Կամ Քոչարյանի օրոք տեղի են ունեցել հոկտեմբերի 27 եւ մարտի 1։ Ես չեզոք լինեմ այդ ճարիքի նկատմամբ։ Այսինքն, չեզոք բարու եւ ճարի նկատմամբ ոչ, իհարկե ոչ։ Բայց երբ որ վերաբերում են զուտ քաղաքականությանը, ապա Դանթեն հաստատ չի ասել, որ պետք է մտնել այս կամ այն քաղաքական թայֆայի մեջ։ Չնայած ինքը խառնված էր քաղաքականությանը Ֆլորենցիայում եւ այդ պատճառով նրան այդ քաղաքից արտաքսեցին, բայց նա այս չեզոքության հետ դա որևէ կապ չունի, առավել եւս կապ չունի պետությունների չեզոքությունը։ Նա չէր խոսում պետությունների չեզոք լինելու վատ, որ վատը, որ պետությունները չեզոք են։ Ես ավելին կարծեմ, որ չեզոք կարգավիճակը որոշ դեպքերում բանալի է հարցի լուծման։ Կարծում եմ այդպես է հենց Ուկրաինայում, այդպես կարող է լինել նաև Հայաստանում։ Դա առանձին խոսակցության առարկա է, Դանթեի հետ բացարձակապես որևէ կապ չունի։ Ասածս ինչ է, ասածս այն է, որ պետք չէ մարդկանց վերագրել ինչ որ արտահայտություններ, որոնք նրանք չեն ասել, եւ պետք չէ երրորդ, չորրորդ, 10-րդ աղբյուրից օգտվել, պետք է սկզբնաղբյուրից օգտվել, որտեվ 10-րդ աղբյուրը, ինչպես 20-րդ դարի եւ 21-րդ դարի քաղաքական գործիչները, Դանթեին վերագրում են բացարձակապես նրա հետ ոչ մի կապ չունեցող մտքերը։ Հիմա դուք արդեն այս տեսագրությունը կտեսնեք, թե իմ անձնական YouTube-յան էջում եւ թե առավոտի կայքում, եւ խնդրում եմ նույնքան ակտիվ լինել, ինչպես իմ դեպքում եք, այսինքն անձնական YouTube-յան ալիքի դեպքում եք, այսինքն մեկնաբանեք, վիճեք իմ հետ, հավանեք, եթե հավանում եք, տարածեք եւ ընդհանրապես լավ մնացեք։ Հաջողություն։